Սիրելի հաճախորդներ, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը իր կազմակերպած աննախադեպ գովազդային վիճակախաղերի հետ կապված սահմանել էր հետևյալ ժամանակացույցը, որը կազմված է 4 փուլերից։ Յուրաքանչյուր փուլից հետո 1 ամիս դադարով։ Եվ այսպիսով, ինչպես հիշում եք, գովազդային վիճակախաղի առաջին փուլը մեկնարկեցինք մարտ ամսին։ Մարտ, ապրիլ, մայիս։ Մարտ ամսին կատարած ձեր գնումների ամփոփումը տեղի ունեցավ ապրիլ ամսին։ Ապրիլին կատարած ձեր գնումների արդյունքները ամփոփեցինք մայիս ամսին։ Այսպիսով ավարտում ենք առաջին փուլը։ Հունիս ամսին կատարած ձեր գնումների դիմաց մասնակցության կտրոններ չեք ստանա եւ կունենանք 1 ամիս դադար։ Իսկ գովազդային վիճակախաղի երկրորդ փուլը կմեկնարկվի հուլիսի 1-ից։ Հուլիս ամսին կատարում եք գնումներ, որի արդյունքները կամփոփվի օգոստոսին, իսկ օգոստոսի կատարած գնումների արդյունքները կամփոփվի սեպտեմբեր ամսին, իսկ սեպտեմբեր ամսի կատարած գնումները կամփոփենք հոկտեմբեր ամսին։ Այսինքն հոկտեմբեր ամսին ձեր կատարած գնումների դիմաց մասնակցության կտրոններ չեք ստանա, իսկ գովազդային վիճակախաղի երրորդ փուլը կմեկնարկի նոյեմբերից եւ նույն տրամաբանությամբ կշարունակվի մինչեւ 2026 թվականի հունվարը, կրկին 1 ամիս դադարով։ Եվ վերջին չորրորդ փուլը կմեկնարկվի մարտ ամսին, իսկ ամփոփումը տեղի կունենա ապրիլին։ Եվ ահա այդ ժամանակ 80 հաջողակ մասնակից կունենա իր էլեկտրոմոբիլը։ Դե ինչ, շտապեք մասնակցել եւ շահել։ Հաջորդը հենց դուք եք։